Սամվել Կարապետյանին ուղարկել է Հայաստան իշխանապողություն անելու եւ վարչապետ դառնալու եւ կգայի բառը, որ Պուտինը տեղ կկանգնի անտեր չթողնի։ Անկեղծ ասած չեմ կարողանում պատկերացնել ինչպես փորձեմ արձագանքել նշված հարցադրմանը, ժողովրդի մեջ խոսակցություններին վերաբերում եմ իհարկե մշտապես հարգանքով, քանի որ յուրաքանչյուրս ունի իր կարծիքի իրավունքը, ազատ արտահայտվելու իրավունքը, իհարկե Սամվել Կարապետյանի դեպքում դրա համար քրեական հետապնդում է հարուցվել եւ վերջինս կաղանավորված է հենց իր ազատ կարծիքը եւ խոսքը իրացնելու համար, այդ առումով կարող եմ նաեւ ինչ որ իմաստով օգտվելով այս հնարավորությունից մեր հայրենակիցներին էլ զգուշացնեմ, որ հատկապես մայրաթոռը պաշտպանելու համար, եթե մի քիչ էլ բնական, այսպես ասած, վրդովմունք էլ ունենար, շատ հնարավոր է եւս դա դիտարկվի որպես իշխանության զարթման կոչ, չենք կարող բացառել, արդեն դրա նախադեպը ունենք, Սամվել Կարապետյանը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության քաղաքացի, բայց ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կարող ենք նշված հանգամանքը հիշեցնել, որ մեր օրենսդրության համաձայն Հայաստանի Հանրապետության միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացին կարող է լինել կառավարության անդամ, ազգային ժողովի պատգամավոր եւ այլն։ Հետևաբար կարծում եմ դրանով այդ հարցը կարող ենք դնել մի կողմ։ Այո, դա հանրայինի ճշմարտություն է։ Այսինքն առնվազն ես չեմ կարող ժողովրդի կարծիքները մեկնաբանել, կարող եմ փորձել ուղղակի իրավիճակային մեկնաբանությունը տալ, բայց նաև առաջարկում եմ սրանով սահմանափակվենք հարգելի գործընկերներ, վերջին հարցը։ Ժողովրդի թեզերի մասին խոսք գնաց, թեզեր կան նաև, որոնք ուղիղ կապ են տեսնում, օրինակ 2021 թվականի հունիսի 18-ին Ադրբեջանի կողմից Սամվել Կարապետյանի նկատմամբ հայտարարված հետախուզման եւ 2025-ի նույն օրը հունիսի 18-ին Սամվել Կարապետյանի կալանավորմանը կապված է։ Այս պետք է փնտրել ինչ-որ ուղղող կապակցություն այս համատեքստում, թե ոչ, քանի որ այսպես ասած ժողովուրդն է ասում, նաև հանրային շրջանակներ են արձանագրել ու քաղաքական։ Տեսեք, եթե նախորդի հնչեցված հարցադրման վերաբերյալ ավելի շատ կարծիքի, սուբյեկտիվ դատողությունների, հնարավոր վերլուծությունների տիրույթում է, ձեր կողմից ներկայացված հարցադրումը իր մեջ փաստական տվյալ է։ Փաստական տվյալ 2021 թվականի հունիսի 18 Սամվել Կարապետյանը ստացվում է իր գործունեությամբ Ադրբեջանի կողմից ընկալվում է որպես մարդ ու նկատմամբ իրենք ուզում են քրեական հետապնդում իրականացնել։ Մի հատ էլ չեն զլանում, հետախուզում են հայտարարում։ 2025 թվական հունիս 18 Հայաստանի Հանրապետությունը իրավական ռեպրեսիվ ողջ համալիրը իրացնում է Սամվել Կարապետյանի նկատմամբ, թե իր անձնական ազատության իրավունքի, թե սեփականության իրավունքի, թե արդար դատաքննության իրավունքի, ի վերջո վերհիշենք վերաքննիչ քրեական դատարանում տեղի ունեցած։ Այս առումով արդյոք այստեղ պատահականություն է այդ ամենը թե ոչ։ Եկեք ես դատողություն չանեմ, բայց առնվազն ֆիքսենք հաստական տվյալ Ադրբեջանի համար Սամվել Կարապետյանը հանդիսանում է հետախուզման, հետապնդման ենթակա անձ։ 2025 թվական հունիս 18 Սամվել Կարապետյանը Հայաստանի Հանրապետության իրավապահների եւ իհարկե գործադիր իշխանության ղեկավարի խոստման արդյունքում հանդիսանում է քրեական հետապնդման ենթարկվող ապօրինի կալանքի մեջ գտնվող անձ։ Այն որ կալանքն էլ հետապնդումն էլ ակնհայտ ապօրինի է, անզեն աչքով նկատելի է։ Դրա համար նույնիսկ իրավաբան պետք չի լինել։ Այն որ այստեղ կրկին եմ ուզում նշել, քրեական գործ չկա, դա ակնհայտ է։ Այստեղ ես նույնիսկ փաստական տվյալների հետ կապված վեճել չեմ կարողանում ունենալ։ Այն որ նույնիսկ մասնակցել, միջամտել մեր ձևով այդ արտահայտությունների հետ կապված ինչ իրավական վեճ ունենանք, չենք կարողանում ունենալ։ Բայց այն որ այս խափաման միջոց կալանքը վերացվելու է, համոզված եղեք։ Այն որ այս քրեական հետապնդումը ի վերջո իր տրամական ավարտն է ունենալու, դրանում էլ համոզված եղեք։ Գործընկերներից հետ միասին են անհրաժեշտ բոլոր գործողությունները կատարելու ենք։ Ձեզանից էլ շատ շնորհակալ ենք, որ դուք իրականում եւս մեկ այս գործընթացում աջակցում եք։ Շնորհակալ եմ շատ։